Երկու կարևոր խնդիր ենք լուծում։ Առաջինը ըստ էության բենզինի եւ դիզելային վառելիքի վաճառքի շուկայում բացառում ենք, որ այսպես ասենք, հա, կխափեն հաճախորդներին։ Մյուս կողմից մենք այս օրենքի նախագիծը հնարավորություն է տալիս բոլոր այն տնտեսվարողներին, որոնք իրապես չէին խափում եւ թե լսում չէին իրականացնում, բայց տուժում էին, քանի որ հանրային գիտակցության մեջ կար այն մտածողությունը, որ անպայման իրենց խափում են, անպայման թե լծում է կատարվում, ապա այդ տնտեսվարողները բնականաբար կշահեն այս նախագծի արդյունքում, որովհետև ըստ էության քաղաքացին ցանկացած պարագայում հնարավորություն է ունենալու տեսնել, ստուգել, թե արդյոք իրեն իր կողմից վճարված գումարի համապատասխան հեղուկ վառելիք, այս պարագայում բենզին, դիզելային վառելիք վաճառվում է, թե ոչ։ Բայց ուզում եմ նաև նշել, որ խնդիրները շարունակում են մնալ, մասնավորապես նվազագույնը այդ հանրային գիտակցության մեջ դեռևս կային հարցը, որ գազի վաճարկի դեպքում եւ հեղուկ եւ ոչ հեղուկ գազի վաճարկի դեպքում քաղաքացիներին, ըստ քաղաքացիները ունեն կասկածներ, որ այստեղ նույնպես թերլցումներ տեղի են ունենում, եւ այդպիսի բազմաթիվ ահազանգեր ինքս ստացել եմ, եւ պետք է շարունակենք աշխատել այն ուղղությամբ եւ գտնել, մտածել այնպիսի մեխանիզմներ, ինչպիսին օրինակ բենզինի եւ դիզելային վառելիքի դեպքում են գտել, որ քաղաքացիների մոտ այդ նախ մի կողմից տանք սպառողին այդ գործիքը, որ ինքը կարողանա ստուգել, թե իրեն խափել են, թե չեն խափել, եւ մյուս կողմից, այո, այն օգնենք այն տնտեսվարողներին, որոնք իրապես չեն իրականացնում թերլցում, եւ ըստ էության նրանք այս պարագայում դառնում են հանրային այդ մտածողության կասկածների զոհը, ինչը նաեւ բնականաբար կբերի ընդհանուր առմամբ մրցակցության, առողջ մրցակցության ուժեղացմանը։ Շնորհակալություն։ Կոչ եմ անում Կոմ Քվեարկելի։